Քահրեշք ն ամենօր ուղերձների շարք 10 նոեմբերի 2021 թվական։ Քո զորությունը աճելու է, երբ արդեն իսկ ընդածքի մեջ ես։ Սիրելի բարեկամ, այսօր ավարտում ենք են ԵՍԱՄ ակադեմիական այս հրաշալի հատվաճի ուսումնասիրությունը։ Իմ ամբողջ սրտով հավատում եմ, որ այս շփապատը հոգնածության եւ ուժասպառության դեմ հաղթանակի նոր սկիզբեր կես համար։ Ընթերցենք Մեր հիմնական Աստվածաշնչյան հատվածը Եսայա մարգարեություն 40-րդ գլուխ 29-ից 31-ը խոսքեր։ Նա է հոգնածին ուժ տվողը, նա ավելացնում է կարողություն չունեցողի զորությունը։ Երիտասարդները կհոգնեն ու կնվաղեն, ընտիր պատանիներն ու ժասպար կլինեն, բայց տիրոջն ապավինողները կնորոգվեն ուժով, արձիվների պես թևերով վեր կսլանան, կվազեն եւ չեն հոգնի, կգնան եւ չեն նվաղի։ Կգնան եւ չեն նվաղի։ Հավատացյալի կանքն ամեն օր առաջ գնալու մի ընթացք է։ Սակայն երբեմն մենք կանգ ենք կան առնում։ կան פורצությունները, היבנדצונות, מרגבצצונה, ואטלורերը, אמברישט מרטקנס לראץ בורוגייטנերը կամ հենց Չարի, קראקոտնե Տերը, תվում է թե այս ամեն 누וגած են միայն մեկ նպատակի, խապանվի, մեջ, մեջ մեջ մի որ ביסי շեղבי ու խափանבי אסטו חוסקי մեջ, אסטו קאמקי մեջ מერ ունեցած חחקן אנטצקה. מיור Տեր Հիսուսը מי מרթու הנדיպեց בეთեսדאי ָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָָ նրա կյանքն ասես կանգեր առել այն անիմաստ մի գոյատևման էր վերածվել այս մարդու կյանքը տարիներ շարունակ միայն մեկ նպատակ ուներ որը երբեք էլ չեր իրականանում եւ հույս էլ չկար որ երբևէ իրականանա նա փափագում էր բժշկվել սակայն ճուներ մեկը որոքներ իրեն ճիշտ ժամանակին առաջինը ազանին հասնելու համար տես Հիսուսը տեսնելով նրան པարկած այդ, այդ ավազանի մոտ եւ իմանալով որ տարիներ շարունակ տարապում է անթամալուծության հաստերած մի հիվանդութունից ասաց նրան Հովանեսի ավետարան 5-րդ գլուխ 6-ից 9 խոսքեր Ուզում ես առողջանալ հիվանդը նրան պատասխանեց Տեր ոչ ոք չունեմ որ ջրերը խառնելու ժամանակ ինձ ավազանի մեջ իջեցեսնի մինչ ես գալիս եմ ուրիշն ինձանից առաջ եի իջնում Հիսուսը նրան ասաց Վեր կաց վերցրու mAhիջդ եւ քայլիր մարտնիս գույն առողջացածավ վերցրեց իր mAhիջը ու քայլում էր Աստծո համար ཐан ու սիրելի զավակ Տեր Հիսուսը կամենում է այսօր քեզ զորացնել ճիշտ նույն կերպ ինչպես այդ մարտուն որպիսի դու ել և ինչպիսի հարվածների տակ էս կկգվել ու վայր ընկել։ Տերը դե կամենում է, որ դու ոչ միայն առաջ ընթանաս, այլև առաջ ընթանաս առանց հոգնելու։ Սա է Աստծո խոսքի խոստումը քեզ, նրանք կգնան եւ չեն նվաղի։ Եթե դու վստ아ում ես Աստծուն, սիրում ես նրա կամքը եւ փափագ ունես նրա կամքը այս երկրի վրա կատարող մեկը դառնալու, ապա հենց քեզ համար է հետեւյալ խոստումը։ Սաղմոս 84-ի 4-ից 6 խոսքեր։ Երանի քո տանը բնակվողներին, նրանք շարունակ պիտի օրենք ես։ Երանի այն մարդկանց, որոնց զորությունը քեզնից է, որոնց սրտերում դեպի քո տունը տանող ճանապարներ կան, անցնելով արտասյուքի զորով այն դարձնում են աղբյուրի նման եւ աշնան անձրևը նրանց ծածկում է օրնությամբ։ Երբ շարունակում ես առաջ շարժվել, քո ուժն ու զորությունը գնալով ավելանում են։ Դու կսրտում նոր ուղիների ու ճանապարհների հուշումներ կհայտնաբերես, իսկ արտասուքի հովիտներդ կվերածես ցաղկուն եւ օշնության ժամանակների։ Ինչու՞, որովհետեւ դու մենակ ճես, այլ քայլում ես Տիրոջ հետ։ Քայլել Աստծո հետ նշանակում է քո կո կողքին ունենալ ամենակարող Աստծուն, որպես քո ուսուցիչ, քո մխիթարիչ եւ քո օգնական այսպեսով ինչպիսի դժվարության ու խոչընդոտիl բախված լինես այսօր, ինչպիսի հարvastներl ստացած լինես կյանքումդ, փորձիր հավաքել բոլոր ուժերդ, ողջ համարձակությունդ ու հավատքով ոգի կանգնել, քանի որ դու մենակ չես։ Եվ եթե Աստծո հետ էս առաջ շարժվում, ապա դու ավելին ես, քան պարզապես հաղթող որտեղ վերջանում են քո ուժի եւ հնարավորության սահմանները ճիշտ այդտեղ սկսվում են գործի դրվել աստծո հնարավորություններն ու անսահման զորության դրսևորումները դու այլևս հոգնածության եւ ուժասպառության ծառա չես հայացքդ ուղիր Տեր Աստուծուն եւ վստահիր նրա խոսքին նա կարող է ազատել քեզ այդ դժանգերությունից աստված քեզ այդ կապված զորավոր ծրագրեր ունի Քո կյանքը անիմաստ չէ, փնտրիր ու գտնես։ Հիշիր, որ դու աստծո հրաշքն ես եւ աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու ես։ Սիրով եւ աղոթքով Արման Մանուկյան